Երեխեքյան բար է ուզում եմ այսօր ձեզ պատմեմ մի խնդալու պատմության մասին։ Ուրեմն մենք դուրս ենք գալի բուշական համալսարանից եւ փակում ենք Աբովյան փողոցը, վառում ենք ծխերը եւ նստում ենք փողոցի մեջտեղում եւ այդ պահին մոտենում են կարմիր բերետավորները, դուրս են գալիս ավտոբուսի մեջից եւ բերմանը ենթարկում ինձ եւ իմ ընկերներին։ Տիտաղարն այն փաստն էր, որ ես անչափահաս եմ ու իրանք իստ օրենքի իրավունք չունեն ինձ բերման ենթարկեին։ Իմ ընկերներն էին գոռում, որ քեք իրան բերման ենթարկում, ինքը անչափահաս է, բայց նրանք ուշադրություն չէին դարձնում իմ ընկերների ասացին եւ նստացրեցին ինձ ոստիկանական ավտոբուսը։ Ուրեմն տիտաղանն այն էր, որ նրանք հենց մոտեցան, միանգամից ինձ քաշ տալով ողտերիցս բռնեցին, մեջքիցս բռնեցին եւ ոնց ասեմ, շփորտեցին ոստիկանության մեքենայի մեջ, մի քիչ կոպիտ ասած։ Ես պատկերացնում եմ, որ Նիկոլը այդպեսի վախ կոտա, բայց որ ինքը դաժե կվախենա 13 տարեկան տղայից, ես չգիտեմ, չի կարող ուղղիսով շտեղ չէ անի, որ ինքը կարա դից վախենա, ու մյուս ցույցերի ժամանակ մենք ես ուզում եմ, որ իմ փոքր ախպերն ու քուրնեկան, նրանք 4 եւ 5 տարեկան են, ու պատկերացրու եմ, այս անգամ մի ավտոբուս ոստիկան են խառնվել, մյուս անգամ ամբողջ ոստիկանական բաժանմունքը կխառնվի, որովհետեւ Նիկոլը կվախենա, նույնպես դաժե իրանից կվախենա իմ փոքր ախպորից եւ քրոջից։ Չգիտեմ, սենց բան ա եղել այսօր, ահա որ ձեւի խնդալու։ Ստացյուն։